Երևանն է խոսում, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը։ Ուղիղ եթերում սկսվում է հաջողության օտաշարքի հերթականը, եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը։ Սիրով ողջունում եմ այսօրվա զրուցակցին, նա գործարար դաշնը ներկայացնում Հայաստանի, բայց մասնագիտությամբ իրանագետ պատմաբան է։ Արտույտ Շատֆերի մասին կարծում եմ շատերն են լսել, հատկապես գեղեցիկ սերը մեր լսարանի ներկայացիչները, եւ սիրով ուզում եմ ողջունել Արևիկ Կարաքելյանին, բարև ձեզ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ահա, ես եմ շնորհակալ, բայց եկեք շնորհակալությունները թողնենք հաղորդման ավարտին։ Արտույտը բավականին հայտնի ապրանքանիշը արդեն 2017-ից է այն սկիզբ առնում, եւ մեր հանդիպման առիթը նաեւ ասեմ, որ վերջերս Միլանում կայացած Fashion Week-ն է, որտեղ մեծ հնչեղություն է ունեցել հատկապես ձեր արտադրանքը, ձեր ընկերությունը, դրան եւս կանրադառնանք քիչ անց։ Գանք սկիզբ դեր փաստորեն դպրոցական տարիներից ունեցել եք առանձնահատուկ այսպես հետաքրքրություն պատմության նաեւ արվեստի հանդեպ, այն ինչով էր պայմանավորված այդ միքսը, եթե կարելի ասել, պատմություն եւ արվեստ։ Ես, եթե այդպես շատ հետ ենք գնում դպրոցական տարիներին, ես ավարտել եմ, սովորել եմ Նիկոլ Աղբալյանի դպրոցում եւ ունեցել եմ շատ հետաքրքիր դպրոցական տարիներ, անմոռանալի։ Այդ սերը կարելի է ասել իմ ընտանիքից է։ Ահա, ուզում եմ հարցնել, այդ հիմքում ընտանիքն է, թե ի վերջո ուսուցիչները եւ դպրոցը։ Կարելի է ասել ընտանիքը։ Ես ծնվել եւ մեծացել եմ մտավորականների ընտանիքում, եւ մեր տանը արվեստը, պատմությունը ընդհանրապես հայրենիքի նկատմամբ սերը շատ խորը հիմքեր ունի, եւ միգուցե դա է պատճառը, որ ես ի վերջո գնացի իմ երազանքի հետևից։ Ո՞ն էր այդ երազանքը։ Երազանքը նորաձևությունը եւ արվեստը կապել իրար։ Բայց ի սկզբանե պատմության մասն է։ Պատմությունը բնականաբար պատմություն։ Ծնողները մասնագիտությամբ։ Ծնողներս, հայրս մասնագիտությամբ կինոռեժիսոր է, բայց երբեք չի աշխատել իր մասնագիտությամբ, աշխատել է արտադրական ոլորտում, եւ նա ուներ բավականին շատ, այսպես ասած, շատ բուրըն արտադրական միտք։ Երևի ես նաև ժառանգել եմ դա իրենից։ Բիզնեսի դաշտ մտնելու այդ ձգտումը փաստում հայրիկից է ժառանգել։ Իսկ այնուամենայնիվ այ պատմություն սիրելը, չի ասի, այսպես համատարած, այնուամենայնիվ բարդ առարկա է, եւ քչերին է հաջողվում այսպես սեր փոխանցել, հատկոսկա դասոտների մասին է։ Ձեզ մոտ ինչպես եղավ այդ։ Այսպես ասեմ, մոտիվացիայի ապյուրը, հա։ Մոտիվացիան այն էր, որ մենք փոքրուց դաստիարակվել ենք հայրենասիրական ոգով, արժևորելով մեր ունեցածը, հա, եւ պետականամետ մտածելակերպով, կարելի ասել։ Եվ այդտեղից է գալիս պատմության նկատմամբ հարգանքը, կարելի ասել, եւ սերը։ Իսկ արվեստի նկատմամբ սերը իմ տատիկն է ինձ մոտ արտնացրել եւ զարգացրել։ Իսկ նորաձևությունը դա իմ նորաձևության պատմությունը ավելի շուտ, դա իմ բայց կարող եք այդ դպրոցից հետո գնալ Գեղարվեստի ակադեմիա կամ հա մեկ այլ հաստատություն, որտեղ արվեստի ուղղությամբ են, հա։ Բացեմ ձեզ մի գաղտնիք, ես երազում էի դառնալ մոդելավորող, դիզայներ, բայց 2000-ականին, որ ես ընդունվում էի համասարան, դրա մասին խոսելը ծիծաղ էր առաջացնում Հայաստան։ Դե անլուրջ է, անհեռանկար։ Որպեսի շատ չհեռանամ, հա, պատմությունից, ինչ որ ավելի շուտ պատմություն գրականությունից, ես ընտրեցի արևելագիտության ֆակուլտետը եւ ընդունվեցի այնտեղ իրանագիտության բաժին։ Ինչու ես իրանագիտության բաժին։ Իրանագիտության բաժինը, քանի որ ես գիտեի, որ Իրանի պատմությունը եւ գրականությունը բավականին հետաքրքիր է, այդ իսկ պատճառով ընտրեցի այդ բաժինը։ Ես ուզում հասկանամ, եւ վերջո գերնպատակը այ մայր բուհ մուտք գործելուց առաջ որն էր։ Գերնպատակը ես ի սկզբանե կարծում էի, որ սեր նորաձևության հանդեպ, որը կարելի ասել ինչ որտեղ չեզոքացրեցին, ասացին գործ չունես։ Ահա, ընտրեցիք
Արևելագիտությունը. Արևելագիտությունը. Ես ի սկզբանե վստահ էի, որ ես ինչ-որ կարևոր դեր ունեմ իմ երկրի համար. Չգիտեմ, դա կլիներ միջազգային հարաբերություններում, թե կարելի ասել բիզնեսում կամ նորաձևության մեջ, բայց դա ինչ-որ ներքին ձայն ինձ ասում էր, որ ինչ-որ մի բան անելու եք, մի բան անելու եմ ես համար, կա հայրենիքի համար։ Թե երբ կլինի եւ ինչպես կարտահայտվի, դեռ հարցական է։ Ինչպիսին են ուսանողական տարիները դարձել։ Ուսանողական տարիները իհարկե շատ վառ հիշողություններով են համեմված, քանի որ մեր ֆակուլտետը առանձնանում է մնացած համասարանի ֆակուլտետներից իր հետաքրքրությամբ, եւ քանի որ մեր դեկանը Գուրգեն Մելիքյանը հոյակապ անձնավորություն էր եւ ուսանողներին հատուկ վերաբերմունք էր ցուցաբերում, շատ երջանիկ տարիներ են դա եղել, այնպես որ ես չեմ փոշմանում, որ ես այդ ֆակուլտետն եմ ավարտել, քանի որ այդ ֆակուլտետը բացի գիտելիքից շատ բան է տալիս ուսանողին, ճիշտ փոխհարաբերություններ կառուցելու հմտություններ, մարդու կարևորությունը այնտեղ շատ զգացվում է, եւ դասախոսական կազմն է շատ հետաքրքիր, տարբերվող։ Արևիկ, վերադառնալով ուսանողական տարիներին, հասկանանք ինչպես հաջողվեց հա գործածել իրանագետ պատմաբանի որակավորում, առասարակ դիպլոմ, այսպես թե կոպիտ ասենք դիպլոմը մայրբուհի, հաջողվեց ինչ որտեղ հա այսպես ներկայացնել կամ պահանջեցին գուցե, եւ ինչ հերանակար ունեցավ։ Ավարտելուց հետո, ինչպես բազմաթիվ ուսանողներ, ես սկսեցի աշխատանք փնտրել։ Իհարկե այդ ժամանակ շատ դժվար էր աշխատանք գտնելը, քանի որ 2000-ականներին 4-5 թվականներին այն ժամանակ տենց ծանոթ բարեկամ այդ բաները դուրներ էինք թակում, այո։ Եվ որ դուրը բացվեց հեշտությամբ։ Դուրը բացվեց ռազմավարական ազգային հետազոտությունների հայկական կենտրոնում, Ռաֆի Հովանիսյանի հիմնադրած եւ գլխավորած այդ կենտրոնում իմ առջև բացվեցին դռներ։ Բայց ոչ մասնագիտական, այլ ես կասի լրատվական նշատողությամբ, ինչպես ադապտացվեցիք։ Ձերն էր արդյոք, ձերը չէր։ Պատկերացրեք, շատ հետաքրքիր էր։ Ես աշխատում էի այնտեղ լրատվական բաժնում, կենտրոնը անկախ հետազոտական կենտրոն էր, հիմնականում ուղված քաղաքական ուղղվածությամբ, այո, եւ կոնկրետ ես զբաղված էի քաղաքական հաղորդումների մոնիտորինգով։ Բավականին հետաքրքիր էր, եւ ես այնտեղ աշխատեցի 5 տարի, եւ շատ հետաքրքիր ոչ նման այլ տեղերի աշխատանք էր։ Իհարկե այնտեղ ես ձեռք բերեցի շատ մեծ փորձ մարդկանց հետ շփվելու, գիտելիքի կապեր, որոնք մինչև հիմա ես կարողանում եմ օգտագործել։ Հաստրեցիք այդ 5 տարվա ընթացքում լրատվական, հա, դաշտ ուսումնասիրել, սերտել եւ հասկանալ, հա, այ բոբեն առասելակ լրատվության, եւ ինչու՞ չշարունակեցիք այդ ուղությամբ։ Այդ ուղությամբ չշարունակեցի, որովհետեւ այսպես է, չէ, 5 տարի միտեղ որ աշխատում ես, պետքա փոխես աշխատավայրը։ Եվ այնտեղից հետո ես ստացա շատ ավելի հետաքրքիր առաջարկ, բայց լրիվ ուրիշ ոլորտից։ Մեկ այլ ասպարես։ Մեկ այլ, այո, մեկ այլ ասպարես, ամերիկյան ընկերությունից ստացա առաջարկ, հատուկ միջոցառումների կազմակերպիչ, բաժնի ղեկավար, event manager, event manager, այո, event manager, որը իմ առջև բացեց շատ լայնդեր, որտեղ կար արդեն ստեղծագործական բաղադրիչ, կարելի էր ստեղծագործել, կան բաղադրիչ, կարելի էր ստեղծագործել եւ ֆանտազիաներ իրագործել, կրեատիվ մտքեր իրագործել եւ տեսնել արդյունքը։
տեսնել արդյունքը։ Հետաքրքիր է, այ մեր այսպես ես հիմա լսում եմ ձեզ եւ ինքս այսպես հասկանում եմ, որ սովորում ենք մեկ այլ ուղությամբ, սկսում ենք աշխատել մեկ այլ ասպարեզում, այնուհետեւ փոփոխելով ասպարեզները, այդ ճանապարհին ի վերջո ոմանք ունեն հոգու խորքում պահած երազանք, որ այդպես էլ դեռ չեն կարողանում իրակործել, մյուս կեսը փորձում է ընտելանալ այս կամ այն ժամանակահատվածի աշխատանքին, իսկ այն մյուս կեսը նաև ունի հստակ սահմանած նպատակ, որին ի վերջո շարունակում է այսպես շարժվել առաջ, որին ընդառաջ։ Ձեզ մոտ կար այդ նպատակը այնուհետև պահած։ Այո, այդ նպատակը հոգու խորքում միշտ կար պահած։ Դա արվեստներ թե նորաձևությունը միայն։ Կարելի ասել երկուսն էլ, քանի որ ինչպես ես նշեցի, ես միշտ կարծում էի, որ ես շատ կարևոր գործ պետք է անեմ ի վերջո մի օր, ես աշխատում եմ, բայց հասկանում եմ, որ ես այդ կարևոր գործը չեմ արել դեռ։ Ինչո՞ր ներքին ձայն կար։ Ներքին ձայն կար, եւ շատ ճամփորդելուց հետո ես ի վերջո ես դա գիտեի, բայց այսպես ասած գիտակցության եկա, որ հայկական մշակույթը չի ներկայացվում աշխարհին բավարար չափով, այո։ Եվ ես որոշեցի զբաղվել, այսպես ասած, գնալ իմ երազանքի հետևից եւ իմ ներառույթը։ Բայց հետաքրքիր է, որ տեսեք, այ միջոցառումների կազմակերպման դաշտը եւս հա շատ հետաքրքիր է, գրավիչ, նաեւ ստեղծագործական միտքը գործի դնելու լավ հնարավորություն է, բայց ձեզ չգրավեց եւ չփահեց այդ կանգառում, կարծես։ Այո, չգրավեց եւ չփահեց, որովհետեւ այդ 6.5 տարիների ընթացքում ես հագեցա այդ աշխատանքից։ Եվ դեռ փնտրտուկի մեջ էի այն ամենը։ Այո, եւ դեռ փնտրտուկի մեջ էի, ինչ անել, բայց ես հստակ որոշեցի, որ ես անելու եմ այն, ինչ ես ուզում եմ։ Այլևս չեմ աշխատելու ինչ որ կազմակերպությունում, այլ պետք է հիմնեմ սեփականը։ Արևիկ, դարձել փնտրտուկի մեջ էիք, դարձել ինչ-որ բան չգոհացրեց, աշխատավայրը բնականաբար, եւ որոշեցիք ինչ-որ բան անել սեփական ուժերով։ Ինչի մասին էր խոսքը եւ ինչպես սկսեցիք գեներացնել նոր մտքեր։ Կար ստրես, բնականաբար, որ ինչ-որ բան չի ստացվում, ինչ-որ բան դարձալ ձեր սրտով չէ, եւ ինչպես դուրս գալ իրավիճակից, ինչ անել։ Ինչ որ մեկի համար աշխատել այլևս չէիք ցանկանում։ Այո, այլևս չէի ցանկանում եւ կարծես թե հասունացել էր պահը։ Հասունացել էր պահը ինչ որ բան սկսել սեփական ուժերով եւ շատ կարեւոր գործ անել երկրի համար։ Այո։ Բայց չէ որ կար շրջապատ, կային կարծատիպեր, մտքեր, հա, ես վստահ եմ, որ մանկ ասում էին, այն ի՞նչ գործ ունես, այդ չես կարողանա։ Գնոջ համար մտնել, հա, բիզնես դաշտ, դա պետք է ունենալ մեծ կարողություններ, չգիտեմ, հովանավորներ եւ այլ եւ այլ։ Անցել եք այդ ամենը։ Իհարկե անցել եմ, բայց իմ ներքին ձայնը ինձ հուշում էր, հստակ հուշում էր, որ ամեն ինչ շատ լավ է լինելու եւ ես հաջողելու եմ։ Ես անկեղծ ասած չգիտեի ինչի վրա էի տենց վստահ, որովհետև այնքան էի հավատում ես այդ իմ գաղափարին, հա, ես չունեի բիզնես պլան, չունեի թվեր, չունեի ոչինչ, չունեի, բայց այդ երազանքը այնքան ու նպատակը այնքան հստակ էր, ես վերջն էի տեսնում։ Դուք տեսնում եք հաջողություն։ Այո, ես տեսնում եմ հաջողություն։ Ինչ սկսել, այ ինչ անել այն դեպքում, որ շուկայում գրեթե ամեն ինչ կա եւ ամեն անգամ մարդը մտածում է, լավ, ինչ նոր բան անեմ, որ ինչ-որ մեկին զարմացնեմ եւ պահանջարկ ունենա։ Ես ինչպես նշեցի, շատ ճամփորդելուց հետո հասկացա, որ մեր մշակույթը լավ չի ներկայացված եւ լավ նպատակը մշակույթը ներկայացնելն է, բայց ինչպես մշակույթը ներկայացնելն էր։ Կիրառական արվեստի, այսինքն ինչու շարֆեր, քանի որ ես մասնագիտությամբ մոդելավորող դիզայներ չեմ, ես չեմ կարող շորեր հագուստ գծել եւ այլն, եւ չունեմ այդքան հնարավորություն, որ վարձեմ դիզայներ եւ բան անեմ, ստանամ վերջնական պրոդուկտ։ Ինչպես է գալիս այդ գաղափարին, որ հա կտորի վրա ինչ որ բան փորձել պատկել, այ ոչ կտավի վրա, ասենք։ Ես ուզում էի ստեղծել
Քանի որ ես այսպես սկսեմ, քանի որ ես նորաձևության պատմության մեծ սիրահար եմ նաև, և ունեմ շատ հարուստ գրականություն, ամեն անգամ թերթելով այդ մեծ տների պատմությունները, ես երազում էի, որ ես էլ պետք է ստեղծեմ այդ պատմությունը, և շարֆը, քանի որ դա ավելի հեշտ էր, ես որոշեցի աքսեսուարներից, սկսեմ աքսեսուարներից, իհարկե առաջին պրոդուկտ ստանալը շատ դժվար էր Հայաստանում, որովհետև չկար ոչ մետաքս, ոչ տպագրություն, ու այդ միտքը, որ ես արտահայտում էի, բոլորին ինչ-որ խորթ էր թվում այդ ժամանակ, բայց ստացվեց, գաղափարը ձեր էր, հենց գաղափարը իմն էր, այո, շարֆերի օգնությամբ ներկայացնել հայկական մշակույթը, այլ ոչ օրինակ մեկ այլ աքսեսուար, օրինակ թևնոցների, այո, շարֆերի օգնությամբ, որպեսի նկարը կարողանանք ճիշտ պատկերել և մարդկանց հնարավորություն տանք փաթաթվել արվեստով, կրել արվեստը և այդ միջոցով ճանաչել շատ արվեստաբանների, նկարիչների և իհարկե իրենց գործերը։ Ես ուզում եմ գանք դարձյալ սկիզբ 2017 թվական, երբ նոր հա Ապրանքանիշը, իդեպ անուն ինչպես, ավելի շուտ Արտույտը, ավելի շուտ 16 թվականից ենք մենք սկսել Արտույտը, և ինչու Արտույտ, Արտ բարի հետ, որպեսի հիշեցնի, այո, և կապ ունենա, և ունենա հայկական անուն։ Շատ այսպես հեշտ եք նկարագրում ամեն ինչ, ես մտածում, հասկանում, որ այդքան էլ հեշտ չի եղել ամեն ինչ, իրականում, լավ, եղավ գաղափար վերցնել կտորի վրա ինչ-որ բան պատկերել, բայց ինչ պատկերել և ում գործերը, և արդյոք հերենական իրավունքի խնդիր չի եղել։ Իհարկե, այդ սկիզբը շատ դժվար է, որ ինչ-որ մեկը, քեզ ոչ մեկ չի ճանաչում։ Եվ դու ունես դատարկ կտոր, ես ունեմ դատարկ կտոր, և ոչինչ, և գաղափար։ Ես այս գաղափարով կիսվեցի իմ նախկին գործընկերոջ հետ, Հովանեսի հետ, և մենք որոշեցինք սկսել դա։ Հովանեսը մարկետինգի մասնակետ է, այո, և առաջին նկարիչը, որ համաձայնվեց մեզ հետ աշխատել, ժամանակակից արվեստագետ Միհրան Ավետիսյանն էր, ում նկարները մենք տեսել էինք մեր ընկերոջ անձնական հավաքածուներում, կապվեցինք իր հետ, և ինքը համաձվեց։ Այսկան ինքը իր սեփական ստեղծագործությունը պատկերեց կտորի վրա։ Այո, ինք իրա նկարները, այո, պատկերվեցին, առաջինը իր գործերն են պատկերվել։ Իհարկե հեղինակային իրավունքը ի սկզբան է պաշտպանելով, ի սկզբան է մենք պայմանագիր ենք կնքել դեռ այն տարիներին, այո, լուրջ հիմունքների վրա սկսվել համագործակցությունը։ Արևիկ պատրաստ էին առաջին գործերը, և նկարիչը ովս հետ ևս այսպես համաձայնվեց, վստահեց, սկսեցիք աշխատել, առաջին խմբականակ ասված ինչ էր ինձ ներկայացում, և ինչպես հաջողվեց իրացնել շուկայում, ինչպես ներկայացեք։ Առաջին խմբականակը բաղկացած էր 7 հատ շարֆից, և առաջին գնորդը իմ մայրիկն է եղել։ Ինչ է տարքիր է, չնավիրեցիք, այլ վաճառեցիք։ Այո, վաճառեցի։ Բիզնեսը մնում է բիզնես, ընտանիք ընտանիք։ Բիզնեսը մնում է բիզնես, ընտանիք ընտանիք։ Իսկ մնացած խմբականակն էլ արդեն մենք բացեցինք միանգամից Instagram-ի և Facebook-ի էջեր, մեր ուժերով արեցինք ֆոտո նկարներ, աշխատեց, կոնտենտը ճիշտ ներկայացվեց, այսպես ասած, և աշխատեց։ Սկզբից չունեինք իհարկե գրասենյակ, ինչ-որ վաճառատեղի հատուկ, այսպես ասած գրասենյակը մեր տանն էր, և անգամ ունեցանք անդրադարձ հանրային հեռուստաընկերությունից մեր մասին, շատ հետաքրքիր, որը այսպես ասած տրամպլին հանդիսացավ, սկսեցին ճանաչել, այո, այդ ժամանակ ես ներողություն եմ խնդրում, շարֆերի վրա պատկերող նկարներ, պատկերող շարֆեր կարծես չկային շուկայում, հիմա արդեն կան, բնականաբար շուկայում, հիմա շատ կան, այո, դուք առաջինն էիք, այո,
Եվ այս տարիների ընթացքում, եթե 2016-ից փորձենք հաշվարկը հասկսել, հիմա արդեն այցեքարտերից մեկն է դարձել եւ նվերի համար են գնում տանում են արտերկիր եւ այստեղ են գալիս շատ լավ նվերի տարբերակը եւ ոչ միայն նվերի տարբերակ, այլ հաջողություն ասված է բիզնեսում որպես գործարար դաշտի հիմա արդեն վառ ներկայացուցիչ։ Որն է այդ հաջողության բանաձևը կամ գաղտնիքը, որը ձեր հաջողության հիմքում է ընկած։ Հաջողության գաղտնիքը եւ բանաձևը իմ կարծիքով դա անդադար աշխատելն է եւ աշխատասիրությունն է եւ չգոհանալ այն ինչ որ ունես։ Իհարկե հաջողություն ունի Արտույտը, բայց այն հաջողության դեռ չենք հասել, ինչին պատկերացնում ենք, այսինքն Արտույտը դեռ միջազգային բրենդ չի դարձել։ Նպատակը, չէ, վստահ եմ, ճիշտ է, հստակ քայլեր անում է դեպի միջազգային բրենդ դառնալը, բայց դեռ չենք հասել դրան, և հուսամ շատ շուտով դա կլինի, երկար չենք սպասի։ Դե ասենք, որ նաև անդրադարձել է հայտնի բլոգեր Քիմ Քարդաշյանը և իր գրառման, որը դես համար մեծ անակնկալ է։ Այո, շատ մեծ անակնկալ էր, մենք իրեն նվեր էինք ուղարկել և փաստորեն ինքը դրել էր իր ինստագրամյան էջին և ես մի առավոտ արթնանում եմ բազում զանգերից, անգամ արդ երկրից տարբեր ծանոթներ զանգում էին, ասում էին Արևիկ, դու հայտնի ես դարել, հայտնի ես դարել, Ազատություն ռադիոկայան եմ անմիջապես զանգեց, ինձանից հարցազրույց վերցրեց այդ պատրվակով, հետաքրքիր շրջան էր, որովհետև COVID-ի շրջանն էր նաև, դա, և ինչ-որ շատ տենց աղմուկ բարձրացավ Արտույտի։ Դուք շատ համեստ եք իհարկե, հա, այսպես արտահայտվում սեփական ապրանքանիշի հանդեպ, բայց հաջողությունները քիչ չեն, նաև ասեմ, որ այդ տարիների ընթացքում գրեթե ամեն տարի մասնակցել եք տարբեր fashion week-երի, նորաձևության շաբաթների, և այստեղ եթե հագուստի համար դյուրին է բավականի, հա, ընտրել մի քանի մոդել և այդ ձեր հագուստը կներկայացնեն, կատվակայելի դուրս կգան, ապա ինչպես ցուցադրել և ներկայացնել շարֆը։ Չկա նման խնդրեմ։ Չէ, չկար նման պրոբլեմ, որովհետև պրակտիկայում դա շատ ընդունված է, այսպես ասած, ներկայանալ նորաձևության շաբաթվա շրջանակում press day-ի օրվան, որտեղ հավաքվում են տարբեր մամուլի ներկայացուցիչներ, տարբեր հայտնի պարբերականների լրագրողներ, բլոգերներ, ինֆլուենսերներ և նայում են ապրանքատեսակը, նոր հավաքածուները, տաղավարի տեսքը, տաղավարի, բայց ոչ պոդիումի, հա, ոչ պոդիումի, իսկ ինչ վերաբերվում է նորաձևության շաբաթներին, շատ հետաքրքիր է մեր ճանապարհը սկսել 2017 թվականի փետրվարին, դեռ կարծես Արտույտը շատ-շատ նոր էր, իրականում շատ նոր էր, և մենք չունեինք մետաքսե, բնական մետաքսե տարբերակ, քանի որ Հայաստանում դա բացակայում էր, հնարավորությունը չկար։ Եվ ես բազմիցս հարցազրույցներում սա նշել եմ, բայց էլի չեմ զլանա նշել, պատմել, համացանցում շատ պատահական տեսա մի տղայի էջ, Տարիել Բիշարյան, ով զբաղվում էր Միլանում ստարտափ դիզայներների հանրայնացմամբ, ուներ շոուրում և ներկայացնում էր իրենց։ Ու ես սկսեցի տենց փնտրել, բոլորը ասում էին, ինչ Milan Fashion-ը, ինչի մասն ես խոսում, դա գիտես, այդ տարիներին դա գիտես, ինչ փող էր, դա չգիտեմ սենց, նենց, բայց վերջը շատ պատահական ես Տարիելի հետ ծանոթանում եմ և մենք հայտնվում ենք Միլանում, մեր առաջին հավաքածուն Փարաջանովի կոլաժներով էր, և մետաքսե հավաքածուն կարելի ասել, բնական մետաքսե հավաքածուն, որը մենք արտադրում ենք Իտալիայում, որի որակը շատ բարձր է, մեր արտադրողը պաշտոնական Մոսկինո շարֆերի արտադրողն է, որով մենք կարողանում ենք ներկայանալ դրսում այդ շարֆերի տեսականիով։
Շատ հետաքրքիր էր Փարաջանովի թանգարանի հետ ծանոթանալը։ Ես շատ շնորհակալ եմ Զավեն Սարգսյանին, որ հավատաց Արտույտին և այսպես ասած ճանապարհ բացեց մեզ դեպի Փարաջանովյան աշխարհ, այո։ Ես հասկանում եմ, որ հայկանայք շատ հնարամիտ են և նրանց առջև չկան ոչ մի արգելքներ, եթե ունեն նպատակ։ Այս ամենին, հա, փաստորեն դուք միայնակ ձեր սեփական ուժերով թակել եք բոլոր դռները և տեղական և միջազգային, որպեսզի հանդրահրճակեք ձեր ապրանքանիշը։ Թե եղել են այնուամենայնիվ մարդիկ, ովքեր օգնել են, իհարկե, Հայաստանում ծանոթ բարեկամ հասկացողությունը շատ, Հայաստանում դա պարզ է, իսկ այ թակել եվրոպական այս կամ այն թակելը շատ հետաքրքիր ձևով ծանոթացա Տարելի հետ և սկսվեց մեր այսպես ասած միջազգային ճանապարհը, արշավը, այո։ Նաև Արաբական Միացյալ Էմիրություններում ևս մասնակցել, այո, անցյալ տարի Dubai Fashion Week-ի շրջանակներում մենք էլի մասնակցեցինք այնտեղ, մեր մասնակցությունը ունեցանք, որտեղ աշխարհի տարբեր ծայրերից մասնակիցներ կային, ընդհուպ Ավստրալիայից, Կանադայից, Գերմանիա, Իտալիա։ Եվ կանք վերջերս, հա, ընդամենը Միլանից եք վերադարձել, որտեղ այս անգամ Հայաստանը մեծ աղմուկ է հանել, լավ իմաստով, մեծ ֆուրորը արել, և ինչու էր պայմանավորված, դե վերջո առաջին անգամ չէիք, ինչը այս տարի այդպես մեծ բում արեց։ Անցյալ տարի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հայտարարել էր մրցույթ Փարաջանովի 100-ամյակին նվիրված, և ով կներկայացնի, հա, լավագույն ծրագիրը, նրանք ֆինանսավորեն այդ ծրագիրը իրականացնելու համար։ Մենք ներկայացրեցինք ծրագիր Փարաջանովի 100-ամյակը տոնելու Milan Fashion Week-ի շրջանակներում, և հաղթեցինք այդ մրցանակը, շատ հետաքրքիր միջոցառում եղավ մշակութային և նորաձևության, այսպես ասած համախառն բնույթ կրող։ Առաջին օրը մենք այնտեղ ներկայացրեցինք կինոդիտում, Ոսկե Ծիրանի գեղարվեստական ղեկավար Կարեն Ավետիսյանը ներկայացրեց Փարաջանովին ֆիլմեր, ապա երկրորդ օրը նորաձևության ցուցադրություն, նոր շարֆերի հավաքածուն։ Այս անգամ արդեն պոդիումի վրա։ Բացի շարֆերից, նոր շարֆերի հավաքածուից մենք առաջին անգամ ներկայացանք նոր ձևաչափով, հագուստի տեսքով, որը բացառապես միայն Փարաջանովի 100-ամյակին է նվիրված, այո, և Փարաջանովից ոգեշնչված, Փարաջանովի արվեստից ոգեշնչված։ Միտե հնարավոր է զարմացնել Միլանում, հա, եվրոպական լսարանին, ի վերջո, հա, ֆեշն քաղաք է Միլանը, եւ ինչպիսին էր արձագանքը եւ ընդունելությունը։ Արձագանքը շատ բուրըն էր, շատ հետաքրքիր էր։ Դե գիտեք ինչպես, Սերգեյ Փարաջանովը ինքը իրանով գովազդի կարիք չունի, բայց ոչ թե գովազդի կարիք չունի, այլ յուրաքանչյուր ազգ կարողանում է գտնել Փարաջանովի մեջ ինչ-որ յուրահատուկ հարազատ մի բան, հոգեհարազատ մի բան, իսկ Փարաջանովի արվեստը այնքան բազմաշերտ է, այնքան լայն է, և այնքան կարելի է անընդհատ ոգեշնչվել և չդադարել այդ ոգեշնչվելով նրա ֆիլմերից, կոլաժներից, բազմաշերտ է այդ առումով։ Եվ առաջին օրը այնտեղ կային արտ կուրատորներ, որոնք վերջում մոտեցան ինձ և խորին շնորհակալությունն էին հայտնում, որ ինքը իրենք, հա, բացահայտել են Փարաջանովին մեր շնորհիվ, և ամաչում էին ինչ-որ մարդիկ, որոնք դեռ չէին ճանաչում Փարաջանովին։
մեծ ոգևորությամբ վերադարձել։ Այո, մեծ ոգևորությամբ վերադարձել ենք, որովհետև մեդիա դաշտն էլ շատ բուրըն արձագանք տվեց, և այնպիսի պարբերականներում մենք հայտնվեցինք, ինչպիսին Harper's Bazaar France-ն էր, Harper's Bazaar Իսպանիա, Elle, Marie Claire, և բազում-բազում այլ պարբերականներ հայտնի։ Արդեն հաջողակ գործարար, հա, կարելի այսպես համարել ձեզ, մասնագետը ինչ խորհուրդ կտա նրանց, ովքեր այ ունենալով գաղափարներ, բայց դեռ չեն շտապում որ գտնել բիզնեսի աշխարհ։ Բիզնեսի աշխարհ ոտ գտնելը այդքան էլ հեշտ չի, կարելի է ասել, բայց եթե հստակ նպատակ կա և երազանք, չի կարելի այդ երազանքը և նպատակը թողնել դարակում և լսել շրջապատի նեգատիվ կարծիքները, լսել շրջապատի նեգատիվ արձագանքները և լսել ուրիշների հաջողությունները և մտածել, որ դե ես էլ ունեի, բայց ինձ մոտ չի ստացվի, չկա այդպիսի բան, կա ցանկություն, կա նպատակ և իհարկե աշխատասիրություն։ Ինձ մնում հաջողությունները մաղթել նաև հետագա ճանապարհին և վստահ եմ, որ մենք դեռ տարբեր միջազգային հեղինակավոր ստուգատեսներից նորաձևության կլսենք Արտույտ անունը և իհարկե կներկայացնենք պատվով Հայաստանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Եվ հրաժեշտ ենք մեր լսարանին հաջողության նոտաներ ուղիղ եթերում։ Ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ, կհանդիպենք։